Արցախի ճանաչումը որպես միջազգային ճնշման գործիք ԱԼԻԵՎԻ-ին շատ բան կարող է պարտադրել։ Իր Facebook-յան էջում նման կարծիք է հայտնել միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Գիտեք, ամենից շատ ինչից է վախենում ԱԼԻԵՎԸ-ը։ Այո, Արցախի հնարավոր ճանաչումից, քանի որ իր սանձազերծած պատերազմն իսկ ժողովուրդը կհամարի ավելի մեծ պարտություն, քան Արցախի առաջին պատերազմում կրածը։ Առաջին, Արցախի ճանաչումը որպես միջազգային ճնշման գործիք ԱԼԻԵՎԻ-ին շատ բան կարող է պարտադրել։ Գերիների վերադարձից մինչև բանակցությունների սեղանի շուրջ նստել եւ գնալ լուրջ զիջումների, ասենք հադրութի հարցում։ Երկրորդ, առաջին քայլը պետք է անի Հայաստանը։ Մեր հետո նաև միջազգային ճանաչումը պետք է դամոկլյան թրի պես կախված լինի ԱԼԻԵՎԻ-ի գլխին։ Երրորդ, գնալով պատերազմի ԱԼԻԵՎԸ-ը 3 սկզբունքներից 2-ը բավարարեց։ Նախ իր կարծիքով վերականգնեց տարածքային ամբողջականությունը, ուշ կիրառեց, հետո նաև ուժի կիրառման սպառնալիքով ստացավ ավելին, քան իրեն հասանելի էր ըստ նախնական բանակցությունների։ 4. 30 տարի շարունակ Մինսկի խմբի համանախագահները պնդել են, որ 3 սկզբունքները վերոշարադրյալները գումարած ինքնորոշումը հավասար արժեքներ են։ Այսինքն այս իրավիճակում մնացել է չիրացված միայն ազգերի ինքնորոշման իրավունքը։ 5. Բոլորն են հասկանում, այդ թվում նաև հայտարարում, որ Արցախի խնդիրը լուծված չէ, քանի դեռ կողմերից մեկը բավարարված չէ։ Վառ օրինակ Բայդենի նամակն ԱԼԻԵՎԻ-ին եւ Մինսկի խմբի վերջին հայտարարությունները խնդրի վերջնական կարգավորման անհրաժեշտության մասին։ Քանի որ եթե ոչ այսօր, ապա վաղը Հայաստանը գնալու է իր պատկերացրած սցենարի իրագործմանը։ Ցավոք, ներհայաստանյան քաղաքական դիսկուրսում Արցախի ճանաչման հարցում հետևողականություն միայն ադեկվատի մոտ եմ տեսել։ Հուսամ նախընտրական փուլում այս կարևորագույն հարցի շուրջ կլինի կոնսոլիդացիա կամ կոնսոլիդացիա -1։ Այս պատկերում Վեսթալի կտավն է։ Ըստ լեգենդի խնջույքի թեժ պահին Դամոկլեսը հանկարծ գլխավերևում նկատում է ձիու մազից կախված մի սուր, հասկանալով, որ ցանկացած վայել իր գինն ունի, որը մազից է կախված։ Գրել է Սուրեն Սարգսյանը եւ կից հրապարակել Դամոկլեսի պատմությանն առնչվող նկարը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Նիկոլ Փաշինյանի, Վլադիմիր Պուտինի եւ Իլհամ ԱԼԻԵՎԻ-ի սոցցանցերում հայտնված հայտարարության ենթադրյալ տեքստը սահմանազատման մասին, կոչ է արել զուտ վերաբերվել նման պատահական հրապարակումներին եւ կողմնորոշվել պաշտոնական աղբյուրներով, քանի որ դա փոքր սուբստանց է եւ շատ լուրջ ջանքեր են գործադրվում իրավիճակի կարգավորման համար։ Կրեմլի գործակալ ԱԼԻԵՎԸ-ը հայտարարել է, որ պատրաստ են բացահայտ ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եթե Հայաստանն իր հերթին ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Նա ասել է, որ Ղարաբաղն Ադրբեջանի տարածք է եւ հայերը պետք է հրաժարվեն Ղարաբաղի կարգավիճակից։ Կրեմլի եւ նրա գործակալի խոսքերից ստացվում է, որ ոչ մի փաստաթուղթ չկա։ Այդ դեպքում ինչի գոյություններ հաստատում Եռյակի մյուս անդամը Նիկոլ Փաշինյանն ասելով, թե այն 100%-ով համընկնում է Հայաստանի շահին եւ ինքը ստորագրելու է այն։ Երևում է Պուտինն ու ԱԼԻԵՎԸ-ը որոշել են դադար տալ Նիկոլ Փաշինյանի վերընտրությունը երկբևեր ընտրությամբ ապահովելու համար։ Մյուս կողմից վերջին իրադարձությունների ժամանակագրությունը բավական հետաքրքիր պատկեր է բացում։ Նախիջևանից ԱԼԻԵՎԻ հիստերիային հետևեցին Լավրովի եւ Պուտինի նույնքան հիստերիկ հավաստիացումները Բաքվին, որ կբացառեն հայկական զինված բաղադրիչը եւ կլուծեն սահմանների հարցը։ Հայաստանի տարածք Բաքվի զինված ներխուժումներին եւ ՀԱՊԿ-ի կապիկություններին էլ հետևեց փաստաթղթի հրապարակումը։ Մոսկվան եւ Բաքուն ակնհայտորեն շտապում են համաշխարհային հիմնական խաղացողների կողմից դիրքորոշումների կոշտացման, Հայաստանի իրավունքներին աջակցության եւ խնդիրները միջազգային ատյաններ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, Մինսկի խումբ տեղափոխելու պահանջների ֆոնին։ Երակողմ կարգավորումը մերժվում է, այդ թվում Ռուսաստանի ինքնահռչակ մանդատը։ Պուտինի եւ ԱԼԻԵՎԻ հույսը Փաշինյանն է՝ դեմարկացիան իրականացնելու, Ղարաբաղի հարցը փակելու եւ Հայաստանի ինքնիշխանությունը չեզոքացնելու համար։ Խնդիրը սակայն միայն սահմանագծումը չէ, այլ շատ ավելի վտանգավոր մի գործընթաց, որին կանդրադառնանք առաջիկայում։ Դա կարծես գիտակցվում է եւ երրորդ երրակողմին Հայաստանից նույնպես աննախադեպ համարժեք եւ կտրուկ արձագանքներ հնչեցին այն չընդունելու հաստատակամությամբ, ընդ որում նաեւ քաղաքական դաշտի ռուսական հատվածից, ինչը կարող է վտանգի տակ դնել երկբևեռ ընտրության մոսկովյան սցենարը։
Ռուսաստանի թշնամական քաղաքականությունն արդեն այնքան ակնհայտ է, որ նույնիսկ տեղական ագենտուրան արդեն այդ երկրի անունը չի տալիս։ Ռուսաստանի մասին կամ լավը կամ ոչինչ, այս դեպքում ոչինչ։ Տրամաբանական վախճան։ Կրեմլի գործակալի հիստերիային Մոսկվայում եւ Բաքվում ակնհայտորեն հետևում են քաոսն ու խուճապը։ Սուբստանցն իսկապես փխրուն է Հայաստանի դեմ ագրեսիայի ներքին եւ միջազգային լուրջ դիմադրության պարագայում։ Աբշերոնյան վարչակազմի ղեկավարը հայտարարել է, որ Բաքուն ներկայում հնարավորություն ունի զենք գնել ԱՄՆ-ից, քանի որ Ղարաբաղի խնդիրները լուծված է, եւ նախագահ Բայդենը կարող է շարունակ երկարաձգել 907-րդ ուղումը չեղարկող որոշումը։ Բայդենի որոշումն արտացոլումն է այն փաստի, որ Փաշինյանի օրոք ինքնիշխան Հայաստան երկրագնդի քարտեզին չկա, իսկ վակուումը պետք է այսպես թե այնպես լծվի։ Զենք գնելը միայն բազմամիլիարդանոց բիզնես առաջարկ չէ ամերիկյան արտադրողներին։ Բաքուն շտապում է Հայաստանի հետ սահմանների դեմարկացիայի հարցում, ինչը հնարավորություն կտա լեգիտիմացնել հերակողմ հայտարարությունը որպես կարգավորում և փակել Ղարաբաղի խնդիրը։ Հայաստանի դեմ ռազմական ներխուժումները հետևեցին Նախիջևանից ԱԼԻԵՎԻ հիստերիկ հարցազրույցին, որում նա ռուսներին գանգատվում էր գործընթացի դանդաղությունից և Հայաստանում ռևանշի կոչերից։ Մոսկվան շտապեց երաշխիքներ տալ Բաքվին, որ Հայաստանից ռազմական բաղադրիչը բացառվում է, սահմանների հարցն էլ լուծելի է։ Օրերս արդեն հրապարակվեց սահմանազատման հարցերով երակողմ հայտարարության նախագիծը, որից հետո Բաքուն շարունակեց ռազմական սադրանքները։ Այսպիսով ԱՄՆ-ից զենք գնելու հայտարարությունը մի կողմից փորձ է մեղմելու ԱՄՆ-ի և Արևմուտքի դիրքորոշումը, Ղարաբաղի խնդրի քաղաքական կարգավորման, երակողմ հայտարարությունը չընդունելու և Հայաստանի ամբողջականության պաշտպանության, ինչպես նաև գերիների անվերապահ վերադարձի վերաբերյալ։ Մյուս կողմից Բաքուն հնարավորություն ունի դուրս գալ Մոսկվայի պրոքսի գործիքի դերից, հատկապես վերջին իրադարձություններից հետո, երբ Ռուսաստանն այլևս հայտնվեց Հայաստանի դեմ բացահայտ թշնամական դերում։ Այլ կերպ ասած, Սիրիայից հետո նաև Հայաստանում նախագահ Պուտինն ինքն իրեն ծուղակն է գցել։ Խնդիրը թուրքական ծուղակը հայկականով լրացնելն է, սրա այլընտրանքը տոտալ հայրենազրկումը կլինի։ Ներկայում այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ Բաքուն կարող է ավելի հեռուն գնալ և պարզապես չկատարել Մոսկվայի հրահանգները, նրան մենմենակ թողնելով Հայաստանի դեմ։ Դա անշուշտ բարձ սխեմա է, սակայն նկատի ունենալով համաշխարային միտումները, հավանական։ Դա է Բաքվին հուշում Թուրքիայի հետ Ռուսաստանի հարաբերությունների փորձը։ Երևանը կարող է միայն ողջունել Բաքվի նման քայլը, սակայն դա այլ փորձառու մասնագետներից բաղկացած կառավարության անելիք է։